Բարև ձեզ սիրելի բարեկամներ, եթերում կլոր սեղան հաղորդաշարն է եւ այս անգամ եւս մեր հյուրերը ամփոփող են։ Ես ներկայացնեմ մեր հյուրերին հերթով Արտակ Սարգսյան, Քոչարի ազգային վերացնության կուսակցության նախագահ, Աշոտ Գևորգյան, ֆիզիկա-մաթեմատիկական գիտությունների դոկտոր պրոֆեսոր, Վարդան Խաչատրյան, կրոնագետ, աստվածաբան եւ փիլիսոփա, այո։ Սիրելի բարեկամներ, այսօր մենք խոսելու ենք ազգային անվտանգության կարևորագույն թեմաներից։ Ասեմ, որ մոտ 2 շաբաթ առաջ մենք հարցում արեցինք եւ ազգային անվտանգության եւ սահմանային անվտանգության եւ ընդհանրապես անվտանգության հարցը 3000 մեր հեռուստադիտողների մասնակցությամբ YouTube-յան ալիքի վրա արված հարցումը ցույց տվեց, որ երկու խնդիր ունենք, առաջին տեղը գնաց անվտանգության հարցը եւ սահմանների հարցը, երկրորդ տեղը դրվեց պարակտվածության հարցը։ Մենք Վարդանի հետ առիթ ունեցել ենք այս մասին հաղորդում անելու եւ խոսելու, բայց կարծում եմ, որ անվտանգության հետ կապված հարցերը կարևորագույնն են եւ ես պիտի խնդրեմ երևի Վարդան ձեզ, որպեսզի փորձենք ներկայացնել այդ անվտանգության բազմակողմանիությունը, որովհետեւ անվտանգությունը դա միայն մի կոմպոնենտով չի պայմանավորված միայն ռազմական հզորությամբ, չի պայմանավորված միայն տնտեսությամբ, չի պայմանավորված նաեւ պետություն ժողովուրդ հարաբերություններով, այլ ընդհանուր մի կոմպլեքս բան է, որի մասին ես կուզենայի դուք խոսեք։ Գիտեք, անվտանգությունը ըստ էության դա ձեր ասած այն մթնոլորտն է, որը պետք է գոյություն ունենա երկրում եւ առաջին հերթին պետք է խարսխված լինի հասարակական արդարացիության վրա, ոչ թե արդարության, այլ արդարացիության, որովհետեւ պաշտպանված է միայն այն երկիրը, որի քաղաքացին ամեն պահի իշխանությունների կողմից ստանում է իր իրավունքները կամայական իրավիճակում։ Ну, չեմ ուզում ավելի լավ բերեք ճշգրիտն ասենք, դա պետության մշտական եւ անընդհատ կամքն է յուրաքանչյուր քաղաքացուն մատուցելու իր իրավունքները կամայական պահին։ Դեռևս 4-րդ դարից 3-րդ դարից չի փոխվել այդ արդարացիության եւ հետեւաբար հասարակական արդարացիությունը որպես այդպեսին անվտանգության մի անվիճելի բաժինն է մեծ եւ այս տեսակետից իհարկե կան նաեւ պաշտպանվածության աստիճանը։ Մենք քաղաքակրթություն ենք, որը հիմք է դրել ամրակայված քաղաքների քաղաքակրթությանը, այսինքն առաջինը մենք ենք, որ կառուցել ենք բերդ ամրոցներ եւ ստեղծել ենք քաղաքային մշակույթ, դա պարզերևում է մեր դուցազներգությունից։ Պետք է նշեմ, որ ներկայիս իմ կարծիքով, անձամբ իմ կարծիքով, անվտանգության կարևորագույն հարցը հայ ժողովրդի միասնականությունն է, որովհետև ավելի մեծ արժեք, ավելի մեծ նշանակություն ունեցող երևույթ դժվար է պատկերացնել, իհարկե կա նաև մշակութային անվտանգության հարցը, կա ռազմական անվտանգության հարցը, գոյություն ունի համաշխարհային անվտանգության շրջանակի սպասարկում քո կողմից եւ հետեւաբար նրանց կողմից, այսինքն միջազգային կառույցների կողմից ստանալը այն ամենը, ինչը որ կապված է անվտանգության հետ, գոնե ճանաչվելը եւ սպասված լինելը կամայական այն կենտրոններում, որոնք աշխատացնում են միջազգային անվտանգության արդեն մեխանիզմները, ուրեմն արտաքին կա, գոյություն ունի ներքին, իսկ ներքինի մեջ ամենակարևորը ես հատկապես համարում եմ դա մեր ժողովրդի ամբողջականությունն է, գլխավոր խաղաքարտը, որովհետև 90%-ից ավելին դրանք հայ քրիստոնյաներ են, դու մարդուն հարցնում ես, ինքը կարող է չի էլ աղոթում, ասենք, բայց միևնույն է ինքը ասում է, որ ես հայ քրիստոնյա եմ եւ 90%-ից ավելի ուրիշ այդպիսի երկիր գոյություն չունի այսօր, ցավոք սրտի, ամբողջ աշխարհով մեկ տեղի ունեցել սեկուլարիզացիա, այսինքն ապակրոնականացում, որի հետևանքով այդպիսի ծանրության կենտրոն այլևս չկա, այսինքն Ամերիկայում Թրամփի
շատ լուրջ մտահոգությունը այսօր նաև այն է, որ իջելացած քրիստոնյաների թիվը 50-ից 50%-ից ցած եւ վասպ քրիստոնյաների թիվը այնտեղ մեջ արդեն կազմում ավելի ցածր թիվ, որը ինքը համարում է, որ այն ծանրության կենտրոնը, որի վրա կարող է մնալ Ամերիկայի Միացյալ Նահանգները շարունակել իր միջազգային հեգեմոնի, այսպես ասած, կարգավիճակը վտանգված է։ Ինչից ելնելով մենք տեսնում ենք նաև այսինքն միջազգային քաղաքականության տարուբերումներ եւ ցանկալի կլներ, որ դրան անդրադառնայինք, ուղղակի նշեմ, որ չնայած այն հանգամանքին, որ մենք ապրել ենք ռազմական վայրիվերումներ, այսինքն այդ 44-օրյա պատերազմը, հետո Արցախի մարդաթափ, այսինքն հայաթափ լինելը, մենք այնուամենայնիվ պետք է հաշվի առնենք մի կարևորագույն հանգամանք, որ մեր անվտանգությունը պայմանավորված է նաև կորուստների կամ զգալի կամ ամբողջական վերադարձով, որովհետև անվտանգությունը հնարավոր չի հատված կորցնել, հատված տարածքներ զիջել եւ վերջին հաշվով պատկերացնել, որ մենք անվտանգության շեմը մեր բարձրացրեցինք։ Այդպիսի բան չկա ուղղակի աշխարհում։ Շատ լավ, ընդհանուր պատկերացումների հետ համաձայն եմ, բայց տեսեք, խոսքս ուղղում եմ պարոն Սարգսյանին։ Փաշինյանի կառավարությունը եւս կարծես թե փորձում է հոգալ Հայաստանի անվտանգության հարցերը իրենց ձևով։ Նրանք ինչ են ասում ըստ էության։ Ասում են եկեք անցյալի էջը թերթենք, ինչ եղել է, հիմա սպանել են, ցեղասպանել են, մեր տարածքները գրավել են, կարևոր չի։ Քանի որ իրենք մեզնից ֆիզիկապես ուժեղ են, ռազմական ուժեղ են, տնտեսապես ուժեղ են, դիվանագիտորեն ուժեղ են, ունեն երկրներ, որոնք անխոս, աներկբա պատրաստ են իրենց պաշտպանել, այս իրավիճակի մեզ մնում է կապիտուլյացիա, որի անունը դրված է խաղաղություն, եւ այդ խաղաղությունով փաստորեն Փաշինյանը փորձում է պաշտպանել ըստ իրենց ուրեմն տեսակետի այն փոքր հատվածը, որ մենք մնացել է հայերի բնակության արեան, որպես այսպեսին ասենք, որովհետև վերջին մեկ դարուկեսի ընթացքում մեր բնակության արեան էականորեն փոքրացավ։ Հիմա մնացել է այս փոքր հատվածը եւ բոլոր մնացած մարդիկ, ովքեր փորձում են վերականգնել, փորձում են հիշել հինը, փորձում են իրենց արժանապատվությունը, արևմտյան Հայաստանը, Արցախը եւ այլն հետ բերել, նրանք իրականում սպառնալիքի տակ են դնում այն փոքր հատվածը, որը մեզ մոտ մնացել է։ Շնորհակալություն հրավերի համար։ Փաշինյանի ասացները, եթե դա լիներ Ճապոնիան, որը որ ատոմային ռումբի հետ հետո գնաց, շոքեց նահանգներին, ասացրավ մեզ կոտորել եք, թողեք զարգանանք, մենք համաձայն կրենք, բայց մենք ապրում ենք մի ռեգիոնում, որտեղ որ շատ մեծ շահեր են բախվում, այսինքն հենց այս, որը կոչվում է միջանցք, անցած անգամը նշեցին, միջանցքների մեր քաղաքական, ռազմական, տնտեսական, մեր ամբողջ հարցը, որ այդ բոլոր երեք միջանցքի ձևերը համընկնում են հենց այս մեր, որ ադրբեջանցի կոչվում են Զանգեզուրի միջանցք, կամ Տիրաղայտիպի, կամ Պուտինի ուղի, եւ այստեղ շատ լուրջ քաղաքական ուժերի բախում է կայանալու եւ արդեն կայանում է, ինչ վերաբերվում է անվտանգության հարցին, թե մենք եկեք մոռանանք, մենք կլինենք անվտանգ, ոչ, ես նշել եմ 4 միլիարդից ավելի մարդ կապնվելու է իրար, դա հզոր շահերի, ֆինանսական, էկոնոմիկական շահերի բախում է եւ եկեք սրան մոռանանք, նրանք անընդհատ ձգտելու են դա անել, Վրաստանը ձգտելու է, որ չբացվի, Ղազախստանը ձգտելու է, որ չբացվի, անվտանգության մասին խոսալ, մեր հենց ամբողջ վիշտը գալիս է նրանից, որ ազգերի լիգան վերացավ հենց այդ պատճառով, որ ասենք նրանք չարեցին
չճանաչեցին հայերի ցեղասպանությունը, այսինքն չկարողացան ձևակերպել խախտված իրավունքները, որ նա փոխվեց ՄԱԿ-ով, ՄԱԿ-ը հիմա չի կարողանում էլի այդ նույն բանը անել, բացի նրանից, որ նրանք ազգերի լիգան չկարողացան, նրանք նույնիսկ բերեցին Թուրքիային, որը որ պետքա պատժվեր ըստ իրենց փաստաթղթերի, սարքեցին դաշնակից, հետո մտցրեցին ՆԱՏՕ-ի մեջ, այսինքն այն հանցագործ կառույցը, այն հանցագործ երկիրը, որ պետք է պատժվեր ըստ իրենց կանոնադրության, չարեցին եւ ազգերի լիգան ավտոմատ կործանվեց։ Եկավ ՄԱԿ-ը, բացի հայերից եղան ուրիշ կոտորածներ Աֆրիկայում, տարբեր տեղեր, ՄԱԿ-ը էլի կորցնում է իր թե դարձել է արձագանքող ինչ-որ կառույց, երբ որ պարոն Տրամպը ասում է, որ ես նոր համակարգ եմ ստեղծում, էդ էլ է փլվելու, քանի որ ի սկզբանե կա հարց, որ չի լուծվել, իսկ երբեք խախտված իրավունքը նոր իրավունք չի կարող ծնել։ Այսօրվա իրականությունը ինչ է դարձել, ոչ ոքս ապահոված չենք, այն ազգերի լիգայի ժամանակ, որ մի պետությունը մյուսին պատերազմ էր հայտարարում եւ գնում էր պատերազմներ, այսօրվա պատերազմները առանց հայտարարելու են, թե շատ հեռու չգնանք, Արցախյան 44 օրյա պատերազմը սկսվեց ինչ-որ զորավարժություններից, այդ SVO-ն, Ռուսաստանի, Ուկրաինայի դեմ էլի զորավարժություններ, չնայած Բայդենը ասում էր, մենք օրն էլ գիտենք եւ հենց այդ օրը համընկնեց, Ռուսաստանը հրաժարվում էր, ասում էր, մենք չենք հարձակվելու, մի խոսքով այսօրվա իրականությունը դարձել է այն, որ չկա այդ բարոյական կողմերը, որ մի պետությունը պետքա մյուսին պատերազմ հայտարարի եւ մենք ապահովենք, եթե կնքեցինք խաղաղության պայմանագիր, հա, ինչ ձև էլ դա լինի, մենք ապահով, ոչ ոք չի հայտարարում պատերազմ, չկա այդ հայտարարությունները, ուժի կիրառումով հարձակվում են, գրավում են եւ նախագահ են գողանում երկրից, այսինքն ինչ-որ նոր հասարակարգ է, որը որ մեզ կործանելու է։ Հասկանալի է, շնորհակալություն։ Ես հիմա առաջարկում եմ գովազդային դադար, որից հետո խոսքը կտանք պարոն Աշոտ Գևորգյանին։ Գովազդայի եթերում։ Սիրելի բարեկամներ, մենք շարունակում ենք մեր հաղորդումը, խոսքը Աշոտ Գևորգյանին, անվտանգության հետ կապված հարցերը տարբեր մեկնաբանություններ են գտնում ընդդիմության, իշխանության, արդարախորհրդանական ընդդիմության, այնուամենայնիվ դուք ինչ եք կարծում, որպես այ մտավորական, որը որ հայտնի է արտասահմանում, որի հեղինակությունը կասկածից դուրս է, այս իրավիճակի մեջ լուծումը որտեղ եք դուք տեսնում։ Նախ շնորհակալություն հրավերի համար։ Ըստ էության պարոն Խաչատրյանը շատ կարևոր սահմանումները տվեց անվտանգության, ինքը բազմակոմպոնենտ հասկացողություն անվտանգությունը, սննդի անվտանգությունից սկսած մինչև ռազմական, բայց ամեն դեպքում, քանի որ ազգը դա հասարակական համակարգ է, հոգևոր անվտանգությունը շատ առանցքային է, հոգևոր միասնությունը շատ կարևոր է եւ մինչև ասենք մտածել ռազմական կոմպոնենտի կամ մնացած բոլոր կոմպոնենտների մեջ պետքա այդ առանցքային հարցի շուրջ մենք խոսենք, որտեղ այսօր մենք տեսնում ենք խիստ պառակտում եւ դա ակնհայտորեն հրահրվում է դրսից եւ ներսում կատարվում է, ասենք սկսած առաքելական եկեղեցու դեմ ինչ որ տարօրինակ հալածանքներով վերջացրած տարբեր տիպի աղանդների ներմուծմամբ Հայաստանում, որը, ասենք, պատկերացնում եք Երևանի փողոցներով, որ անցնում եք, տեսնում եք աղանդավորականները տարբեր տեղեր կանգնած եւ հոգեվորսությամբ են զբաղված, հարցնում եք դուք ինչ ազգ եք, իրանք երբեք չեն ասում մենք հայ ենք,
Այսինքն ստեղ ես սկսում եմ կասկածել, որ Ռիմա Վարժապետյանը մասնավորապես որ ասում է 800,000 ստեղ բան հրեական ինքնությամբ հայեր կան քիչ համնում թե հավատաս գիտեք չէ ես ստեղ ուզում եմ ասեմ այդ մարդիկ տեսեք հեռացրել են մեզնից մեծ ստվար խմբեր դա եհովականներ չգիտեմ կյանքի խոսք սիրո կյանք եւ այլ բազմաթիվ աղանդներ ենթարկել են անտրոպոցեդի այդ մարդկանց նրանք արդեն նրանց հայկական ինքնությունը շատ լղոզված է այդ ամենամեծ վտանգը հենց ստեղ է որ ասենք այդ տիպի հասարակությամբ մենք չենք կարող անվտանգ զգալ ստեղ երկրորդ կարևոր բաղադրիչը ասենք կրթության հարցն է ասենք որ մենք տեսնում ենք տոտալ ոչնչացում հանրակրթական դպրոցների ասենք խայտարակ վիճակ է դպրոցներում ուղղակի այդ որ մեկ-մեկ այսպես ասած այսօրվա իշխանությունները ասում են դպրոցներ ենք սարքում, այս ենք անում են ոչ մի բան դա անիմաստ զբաղմունք է, որտեղ սկզբից պետք է կրթել, ստեղծել այն կադրային, այն բազան, այն ուսումնական ձեռնարկությունները լուսավորչական եւ այլ որ կդաստիարակի հայ եւ միասնական հզոր հայկական էթնոս այդ խնդիրը լուծելուց հետո բոլոր մնացած խնդիրները ռազմական, պարենային եւ այլը մենք այսօրվա դրությամբ նույնիսկ ի վիճակի ենք այս տարածքի մնացած տարածքի վրա լուծել այն կարգի որ ոչ մի մտքով չանցնի հարցակվել մեզ վրա այդ ես ասում եմ ամենայն պատասխանատվությամբ ասենք պարենային անվտանգություն այդ տիպի տեխնոլոգիաներ կան բավարար քանակությամբ ջուր կա արև կա եւ այլ ուզում ասեմ ստեղ ամենակարևորը այս պահից ես լինելով բնագետ տեսնում եմ որ մեր համակարգի հայկական համակարգին ներառյալ սփյուռքը հիմնական վտանգը գալիս է այդ այսպես տարանջատումներից եւ մասնատումներից, որը միտումնավորվում է դրսի ուժերի կողմից եւ ցավոք սրտի գտնում է իրեն, այսպես ասած, սատարողները ներսում, որոնք անում են, ես գիտեմ մարդիկ, որոնք ուղղակի գումարներ են ստանում բավական մեծ ժուրնալիստներ, $1.5 միլիոն եւ այլն, անունները չթվարկեմ, դա ժամանակը գա կասեմ, էլի ովքեր եւ այլն, որոնք ստանում են եւ կատարում են, ասենք, դրսի պատվերները մասնատել բան հայկական ինքնությունը եւ ոչնչացնել նրա հիմքերը։ Շնորհակալություն, պարոն Գևորգյան, չնայած ինձ համար մի քիչ տարօրինակ է, որ լրագրողն եմ պարակտում մեր հասարակությունը։ Չէ, ես նկատում եմ, որ կան այդպիսի լրագրողական դասը դա շատ կարևոր այսօր դաս է, դա իշխանությունն է։ Ես հասկանում եմ, բայց փորձենք բարձել այս պարակտվածության վիճակը։ Պարոն Խաչատրյան, մենք նախորդ հաղորդումում, երբ որ ներկայացնում ենք այդ հարցման արդյունքները, եթե 47% այդ անվտանգության խնդիրներն էին գրավել, 42% գրավել էին ուրեմն պարակտվածության խնդիրը։ Դուք այդ ժամանակ ձեր միտքը արտահայտեցիք, որ ըստ երևույթին մարդիկ լավ չեն հասկանում, որ առաջին տեղը դա պիտի լինի պարակտվածությունը, որովհետև պարակտվածությունից է բխում բոլորը։ Ես կուզենայի մեր հեռուստադիտողներին ներկայացնեիք այդ տեսակետը եւ հիմնավորեիք։ Գիտեք, մենք ժողովուրդ ենք, որը աստղալույսի նման հատել է ժամանակները։ Մեզ հարակից ժողովուրդներ, ծագումնաբանության մեր շերտերից, ոչ մեկը չի ասել տեղ։ Նրանք բոլորը ցած են իջել պատմության թատերաբեմից կամ պահպանվել են խիստ ֆրագմենտար, իրենց խոսքը չլսվող, դերակատարություն չունեցող ներկայիս աշխարհում։ Մենք ամենախորը արմատներ ունեցող
ժողովուրդն ենք երևի, իմ համար անձամբ դա այդպես է, որովհետև կրոնագիտական բոլոր հետազոտությունները ցույց են տալիս, որ մեր բոլոր մեզ հասած միֆերը դա վերականգնողական գործունեության հետևանք է։ Ոչ մեկը Գիլգամեշի առասպելը չի վերահասցրել, այսօր բառացի տիրապետողները չեն եղել, գնացել ենք, գտել են ինչ-որ տախտակներ կավե, կիսա վնասված, գտել են որմնանկարներ պեղումներից, գտել են քանդակներ, դրանց վրա ֆանտազիաներ են կառուցել եւ դարձրել են Գիլգամեշի առասպելը եւ միայն մենք ենք, որ այդ անհիշելի ժամանակներից մեր թվականությունից առաջ երկրորդ հազարամյակից գալիս ենք եւ մարդիկ կրողները եղել են ողջ, որոնցից գրվել է համահավաքը եւ Սասունցի Դավիթ էպոսը որպես այդպիսին։ Հիմա մեր միասնականությունն է, որ մեզ բերել հասցրել աստեղ։ Եթե մենք պարակտված լինենք, տեսեք, մենք հսկա բազմություն ենք ունեցել, հսկա, որովհետև նա տիրապետելիս է եղել Բյուզանդիայի ողջ ինքնությանը։ Մենք ունեցել ենք արքայական դինաստիաներ Բյուզանդիայի գահի վրա։ Այդ արքայական դինաստիաները բոլորը եղել են ուղղափառ, հույն ուղղափառ, որովհետև կայսրը կարող էր լինել միայն հույն ուղղափառ։ Այսպիսին էր եկեղեցվո պարտադրանքը։ Ուր են այդ աներևակայելի քանակությամբ հայերը։ Հա, ինչ-որ չափով Պավլիկյանների մեջ միգուցե միտեղ Լեհաստանում գտնենք Պավլիկովներ կամ Պավլիկովաներ, հասկանանք, որ հայ այդ անհիշելի ժամանակներից եկած Եվրոպա հասած հայեր են, որոնք հայերեն չգիտեն, ոչինչ չգիտեն։ Ֆրանսիայի կենտրոնում դուք կարող եք գնալ տեսնել հայերի կառուցած եկեղեցին, այդ Պուատիեի եկեղեցին մեծ հաղթանակից հետո, որ դիմում էր իր զորքին Ֆրանսիայի այդ ժամանակվա տիրակալը, հա, Կարլ Մարտելը, նա ասում էր մենք չենք կարող հանձնել մուսուլմանական զորքին Սուրբ Մարտինի մասունքները, որը Գալիայում տարածել է քրիստոնեությունը եւ հայերի կառուցած եկեղեցու ներսում անթեղված են նրանք։ Մենք այսօր պետք է կռվենք մինչև վերջ։ Եվ Պուատիեի ճակատամարտով այսօր բոլորը ասում են, որ ծնվեց Եվրոպան։ Հա, այդ հայ վարպետներն էին, որ գնացել էին, այսօր էլ որ գնաք, դուք ձեզ կթվա, որ հայկական եկեղեցի է, եկել եք կմտնեք ու կտեսնեք այն ամենը, ինչ այստեղ կա։ Հիմա երբ որ մենք ասում ենք պարակտում, այո, սեգմենտացիան մեր ժողովրդի դա ամենածանր բանն է, որը կարող է բաժին հասնել մեզ։ Բայց այն աշխարհին, որը հույս ունեմ, որ անցողիկ է, այսինքն անցնում է արդեն եւ հնարավոր է որ էլ հետ չգա, այդ աշխարհին որևէ կերպ չբռնող երևույթ էր հայերի միասնականությունը։ Այսինքն այդ մարդիկ աշխարհի մարդ էին համարում իրենց, տիեզերքի մարդ էին համարում իրենց եւ որևէ ազգային ինքնություն, միասնականություն, որը մեր համար, մեր առհավատչայի միակ խարիսխն է, իրանց համար ընդունելի չի։ Ես հավատացնում եմ ձեզ, դրանից չեմ չարանում, չեմ նեղվում։ Ես գիտեմ, որ իմ ժողովուրդը արդարացի է եղել, հա, երբ որ եկել են թշնամուն էլ սպանելու, ինչ ասում Սասունցի Դավիթը, երբ որ պետք է հմի մորթի բոլորին։ Եկել է որ բոլորին մորթի, որովհետև նրանք Աստծո ճշմարտությունները փոխելով են եկել, խեղել են։ Հիմա կանգնել է ասում, ով քնած եք, արթուն կացեք։ Այսինքն վեր կացեք։ Ով ելել եք, ելեք, կեցեք։ Ով կեցել եք, զենք կապեցեք, զենք եք կապել, ձիթ համբեցեք։ Եթե փորձենք անգամ գնալ մի քիչ հարավ, որտեղ աստեղնալից երկնքի եւ լուսնային համակարգի ժողովուրդներն են, Աստվածաշնչի բաժանումն եմ ասում ես, իմ բաժանումը չի դա։ Նրանց մոտ պետք է սպանեին առավոտյան չարթնացած դեռևս, որ եթե արթնանասել, ֆիզիկապես ի վիճակի չլնես պաշտպանվել։ Այսինքն նենգությունը կար եւ հանգարց այստեղ բացարձակ հակառակ արժեքը, ով քնած եք արթուն կացեք, վեր կացեք։ Հերթով թվում է, որից հետո սկսվում է այդ պատերազմը, որտեղ ինքը կանգնացնում է մյուս բազմությանը կոտորելը համարելով, որ կոտորել է էլիտային, որոնք մեղավոր էին, մյուսներին բերել են։ Ամենը մի տանճարակ, ամենը մի մոր որդի, չի ուզում սպանել մյուսներին։ Այս բացառիկ հումանիզմն է, որ մեզ պահել է այդպիսի միասնականության մեջ։ Հիմա կորցնել այդ
այդ միասնականությունը իրար դեմ բերել, այդ հումանիզմը կորցնել, նշանակում է կորցնել մեր ինքնությունը, կորցնել այն, ինչը պատմության ամբողջ ընթացքում որպես շարժիչ մեզ բերել ու բերել է, անցակացրել այդ ժամանակները։ Նորից եմ կրկնում, մենք աստղալույսի նման ենք անցել այդ ժամանակները, շամփրել ենք այդ ժամանակները։ Մեր թվագրությունից առաջ 4-րդ հազարամյակից գոյություն ունենք, կանք ու պետքա շատանանք էլ, չէ՞։ Շնորհակալություն, իհարկե, բայց ձեր հայացքը դեպի ետ էր։ Ես կուզենայի, պարոն Սարգսյան, ձեզնից լսել ավելի շատ, իսկ ինչու՞ն է խնդիրը, ինչու են Հայաստանում պարակտված։ Հայերը այն ժողովուրդը չեն, որոնց կարելի է քարոզ կարդալ եւ իրենք բոլորը այսպես միակարծիք դառնան ինչ որ հարցի շուրջը։ Խորհրդային շրջանում, երբ կար այդ գաղափարախոսության դիկտատ, նույնիսկ այն ժամանակ խոհանոցներում եւ գիտեին, որ այդ ամբողջը լեզվի հարցը դրվեց միակ համասարանը, որ դուրս եկավ Երևանի պետական համասարանը, որ լեզուն չի կարող փոխվել, ռուսերենով չի կարող փոխվի։ Ռուսերեն էին ուզում, որ բոլոր առարկաները անցնեն։ Այո։ Եվ այն ժամանակ այդ բանը կար։ Հիմա տեսեք, հիմա իրականությունը էս է, որ իշխանությունները մի բան են ասում, անդիմադիրները այլ բան են ասում, արտախորհրդարանական ընդդիմությունը այլ բան է ասում, եւ ամեն մեկը կարծես իր հետևորդներին գտել է այդ հայ ժողովրդի զանգվածի մեջ, իսկ դա բավականին լուրջ պարակտում է, որովհետեւ դրանք իրարամերժ բաներ են ասում։ Նույն բաժակին նայում են տարբեր կողմերից եւ հարցը դա չի, որ բոլորն էլ ճիշտ են ասում։ Խնդիրն այն է, որ այստեղ մտել է բավականին մանիպուլյացիա բոլոր կողմերի մոտից եւ ժողովուրդը դադարել է հավատալ, բայց այդ դադարել հավատալ դա էլի այսպես միասնականության մեջ կմնար, լուր միասնականության մեջ, բայց այդպես չի։ Մարտնչող ատելություն կա իրար նկատմամբ եւ անգամ այդ ատելությունը երբեմն նույնիսկ ընտանիքներ է մտնում, եթե ամուսինները տարբեր այսպես քաղաքական բաներ ունեն, նախասիրություններ ունեն, այնտեղ վեճեր են առաջանում։ Այդ վեճերը հիմա ամբողջ հայ հասարակությունը այսպես կտրել է։ Ինչու եւ ինչ պետք է անել դրանից դուրս գալու համար։ Ուրեմն տեսեք, նախ գանք նրանից, որ սա Mickey Mouse Town-ը չի, հա, առաջվա այդ եթե պատմությանը հավատանք Հիսուսի ժամանակները չի, որ բոլորը ներկային բոլոր իրադարձություններին։ Այսօր հասարակությունը դարձել է ինֆորմացիայի սպառող։ Մենք չենք կարող գտնվել բոլոր իրադարձությունների ժամանակ այդ նույն տեղում, կամ համ շատացել ենք, համ մեծացել է, էլ եմ ասում, սա Mickey Mouse Town-ը չի, որ 5 հերոս է, կամ միջնադարը չի, եթե պատմությանը հավատանք, որ ամեն ինչ հրապարակում կատարվում էր, բոլորը ներկա են լինում, դարձել ենք ինֆորմացիայի սպառող, դա ամենավտանգավոր, այո, դա ամենավտանգավոր հարցն է, որ դարձել ենք ինֆորմացիայի սպառող եւ սպառում ենք այն, ինչը որ մեզ տալիս են։ Եվ բազմաթիվ այդ տեխնոլոգիաներով, թե Overton-ի, թե այլ տեխնոլոգիաներով շատ հաջող ուղղով ազդում են, կարողանում են ազդել մեր հասարակության վրա։ Քանի հատ տեխնոլոգիան է դրսից գալիս, քանիսը ներսի է, բայց հիմնական նպատակը նույնն է, այս միասնությունը բաժանել եւ մեր ազգի ամենավատ կողմերից մեկը, ասենք ինչպես մեր հյուրը Հարգարժան նշեց, որ մենք առաջիններն ենք, որ ամրոց ենք սարքել, բայց մենք առաջինները չենք եղել, որ հասկացել ենք, երբ որ հրազենը պայթուցիկը ստեղծվեց, ամրոցը իր էությունը կորցրեց, մենք արդեն պետքա գետնի տակ մտնեինք։ Մենք առաջինները չէինք, որ հասկանայինք, որ եթե տվեցին դրոնը, պատմությունը փոխվելու էր, չնայած ասվել էր այս պետություններին, մենք ենք եկել ասել, որ պատերազմը փոխում է։ Ռուսաստանն էլ նույնն է, 4000-ից ավել տանկ է կորցրել, ամեն տանկ եթե հաշվես $2 միլիոն, $100 դրոններով։ Այսինքն մենք առաջինները չենք, որպեսզի
ժամանակին ընթառաջ կամ ժամանակի հետ գոնե քայլենք։ Կորցրել ենք իդեալոգիան, ՍՍՀ-ից հետո մեր իդեալոգիան կորել է։ Եթե նայենք հրեաներին, նրանք շատ խորամանկ ձևով իրանց իդեալոգիան կապել են իրենց սուրբ գրքի հետ։ Դա ազգային իդեալոգիա է։ Եթե նայենք Ամերիկայի Միացյալ Նահանգները, նրանց իդեոլոգիան այս երկիրը հնարավորությունների երկիր է, կապիտալ ստեղծելու երկիր է։ Ոչ ռուսները կարողացան իդեոլոգիա սարքել, ոչ մենք։ Այդ ազգային իդեոլոգիան, որ մենք կարող էինք հայ առաքելական եկեղեցու հետ կապել, մենք կորցրեցինք եւ գնացինք այս ճանապարհով։ Մեր անվտանգության հարցերը այսօր ամբողջ աշխարհում ոչ միայն պարակտումն է, հենց այդ նույն դրոնների առաջ գալով Հայաստանը կարող է խնդիրներ դնել, դառնալ մի պետություն, որը որ այսօր ասենք միջուկային զենքը ելեն սպառնալիքը չունի, չնայած այսօր վերանում է այդ պայմանագրի օրը, որ Ամերիկա, Ռուսաստան, բայց այսօր դրոնը ավելի մեծ վնաս է հասցնում, չէ՞, այդ քանց միջուկային զենքը եւ Հայաստանը կարող է լինել միջուկային զենքը չի կիրառվում դե։ Չէ, բոլորս կոտորվենք։ Մենք բոլորս ենք վտանգված դրոնների օգտագործման ժամանակ, բոլորս վտանգված չենք, անպայման չի որ նա հենց գա ձեզ խփի։ Ինֆրաստրուկտուրաները, էլեկտրոէներգիա, Ռուսաստանը հիմա դիտավորյալ ձմռանն է խփում, դա բերում է ուրիշ հետևանքներ, այդ ջրի խողովակներն են պայթում, ջուրն է հոսում, այսինքն քաղաքները արտագաղթում են, ստեղծում է, փչացնում է այդ բնակարանները, որ դրանից հետո նույնիսկ նստված կտա այս ցրտին այդ ջուրը ճաքեր կլինի, այսինքն ստեղծում է բուֆերնի գոտի դրոններով, էլ պետք չի ատոմային զենք կիրառել, որպեսզի այդտեղ մարդ չապրի։ Հայաստանը կարող է լինել այն երկիրը, որ գա նոր գաղափարախոսությունով, որ եկեք մի հատ նստենք, խոսանք դրոնը երբ կարա օգտագործվի։ Միջուկայինի կողմից ՄԱԳԱՏ-ն կորցրել է իր նշանակությունը։ Հայաստանը կարող է լինի այդ երկիրը, որ ասի եկեք մի հատ նոր ՄԱԳԱՏ ստեղծենք, եթե Պակիստանին տվել եք ատոմային զենք, ինչի Իրանին չեք տալիս այս ջոկողությունը, այսինքն այս ՄԱԳԱՏ-ն լրիվ ու Ասիայի հետ միավորվի եւ ստեղծի մի հատ ՄԱԳԱՏ-ի պես, ինչ որ լինելով մենք միջուկային էլեկտրաէներգիայի երկիր, ունենալով բազմաթիվ միջուկային թե զենքի, թե ֆիզիկայի մասնագետներ, մենք կարող ենք հենց այդ երկիրը, որպեսզի անվտանգային նոր չի աշխատում, այս հին գաղափարները ասում եմ, թե դրոնային, թե պատերազմի ձևերով չի աշխատում այդ անվտանգային ձևերը, ինչ վերաբերում է Ինչու չի աշխատում։ Դե ասեցի հիմնական Արդյոք միայն ասենք, եթե ասեք ղեկավարությունը ամբողջ այս անկախության շրջանում ապաշնոր ա եղել, ապա դա լրիվ բացատրում է, թե ինչ է այս վիճակը։ Ոչ էֆեկտիվ հաստատ եղել է։ Ապաշնորը վիրավորական բառ է, բայց որ ոչ էֆեկտիվ ա եղել, ամբողջ ասացի իմաստը դա է, որ եկել ենք, ասել ենք, մնացել է ձայն բարբարո անապատին։ Եվ ամբողջ վտանգը նրանում է, որ մենք կարծում ենք, ինչքան էլ ժողովուրդը համարի, որ դա դավադրության տեսությունն է, եթե գալիս ես դու մեկին ասում ես, ինքը պիտի մերժի, ինքը քեզ միանգամից է մերժում։ Բայց երբ որ նրանք ժամանակ են վերցնում եւ մերժում են, դա արդեն քեզ մտածելու հնարավորություն է տալիս, որ այսինքն խորհրդակցելու են ինչ որ տերերի հետ։ Հասկանում եք, եթե մենք եկել ենք մի քանի տարի առաջ, ասել ենք եկեք մենք պատմության, պատերազմի իմաստը ձևերը փոխվելու է։ Եկեք մենք դրոնների գործարան սարքենք։ Մեզ ասում են կմտածենք, եթե մերժող են, կմերժեն, հա։ Մի քանի օրից կամ մի շաբաթից ասում են մեզ պետք չի։ Եվ լավ է որ չենք բացել։ Բացելուց էլ ես հաստատ գիտեմ, որ հրամանք չէր լինելու, ոնց որ Արցախում հանձնվեց այդ զենքերը։ Տեսեք, ես կեղծ իրավիճակները, որ Թուրքիան ուժեղա, Թուրքիան սրան, այդ կեղծ իրավիճակներ են։ Ես շատ կուզենամ, որ Թուրքիան խառնվի Արցախյան հաջորդ կոնֆլիկտի մեջ եւ մի անգամ քիթը կոտրի, որ էլ երբեք
Այդ ուղղությամբ չնայի։ այդ ուղղությամբ չնայի, Այո։ Ռուսաստանն էլ 4 օրվա մեջ Ուկրաինա էր գրավում, հա, SVO-ը անցկացնում, բայց այսօր այնպիսի մի խայտառակ իրավիճակում է հայտնվել, որ ֆաշիստական գործողություններ անում։ Բառից բուն իմաստով երկիրը, որ մտնում էր ֆաշիզմի դեմ պայքարել, դարել ամենամեծ ֆաշիստը։ Ամեն կողմով խաղ բնակության վերացումով, ասում եմ, անցած անգամ նշեցի ես, որ երիտասարդ էինք սովետական միության հավաքականի մեջ էինք, մեզ տանում էին խատինն էին ցույց տալիս այդ վարված գյուղերը, մենակ ծխնելույզները մնացած, այսօր որ ես նայում եմ Ուկրաինան, նույն իրավիճակն է։ Ու բանակցությունների ժամանակ նոր հարվածներ հասցնել, հասկանում եք, ամբողջ աշխարհի, էլի հետ գնամ իմ ասացին, ամբողջ աշխարհի այս անվտանգային համակարգը կորել է, իսկ կորել է միջև այս աշխարհը չնստի ու չտեսնի սկիզբը որտեղից է գալիս։ Մեր խախտված իրավունքներից ու չբերի դրան, որ ճանաչի մեր խախտված իրավունքները, շատ հետ թող չգնան, եթե չեն ուզում հլը 15 թիվ այդ 100-ամյա կոտորածը, եկեք 44 օրյայի խախտված իրավունքներից խոսանք, եկեք այս 120,000 ավելի մեր հայրենակիցների հայաթափումից խոսանք, խախտված իրավունքներ են, կփորձ, եթե դա ճանաչեն, այս հասարակությունը, այս աշխարհը կփորձի բուժվել այս հիվանդությունից, որ այսօր կա։ Ինչ վերաբերում է քրիստոնեական արժեքները, Իսպանիան հայտարարում է համարյա 500,000 մահմեդականի 3 առաջ օրը անձնագիր են տալու, այսինքն այդ մուլտիկուլտուրալ են դառնում։ Հա, այդ երկրները գունավոր է, Եվրոպան գունավոր է դառնում, Անգլիայում տեղեր կա, որ կանգնացնում է ոստիկանը, ասում է մտնում ես Լոնդոնի մեջ, հա, մտնում ես մահմեդական թաղամաս, պետք է չխմես։ Հա, հիմա նրանք նայում են շահին, իրանց ժողովուրդը այնքան է դեգրադացվել, որ երեխաներ չեն ունենում, մարդը դարել է հարկի աղբյուր եւ ուզում են բերել, որպեսզի սրանց միջոցով նրանք իրանց հարկերը ստանան։ Շնորհակալություն, հաջորդ հարցը պարոն Աշոտ Գևորգյանին է, դուք երևի ավելի քան ոչ ոք ծանոթ եք Հայաստանի գիտական, գիտատեխնոլոգիական ներուժին եւ գիտատեխնոլոգիական ներուժի եւ պետության հարաբերություններին, որովհետեւ մեր երկիրը շատ քիչ ֆինանս է ընդհանրապես հատկացնում գիտությանը եւ հայտնի է, որ որոշակի շեմից հետո եթե ավելի ցածր գիտությունը պետք է աստիճանաբար մեռնի, խոսքը գնում է 4-5%-ի մասին, համախառն հնայի, եւ մեզ մոտ 0.25% է, եթե չեմ սխալվում, 0.26 Այդ մեկը շատ կարևոր է։ Եվ ստացվում է իրավիճակ, որ մեր իշխանությունները հենց ի սկզբանե իրանց քաղաքականությամբ դատապարտում են գիտությունը եւ տեխնոլոգիաներին չգոյության։ Հենց նրանով, որ չեն ֆինանսավորում գիտությունը։ Արդյոք Հայաստանը այս իրավիճակում ունի բավականաչափ ներուժ կամ այլ ալտերնատիվ ճանապարհներ, ինչ որ մասնավոր ներդրումներ եւ այլն, որով կարողանա առանց կառավարության այդ հոգացության պահել այդ գիտատեխնոլոգիական ներուժը եւ դրանով պատրաստել այնպիսի բաներ, որոնք կարող են մեր անվտանգությունը ապահովել։ Հարցը շատ տարողունակ էր, իրականում մենք ասենք, որպեսզի այդ շղթան աշխատի գործունեություն ծավալի, սկսած մանկապարտեզից պետք է ամբողջը վերահսկողության տակ լինի, այսինքն մանկապարտեզից երեխեն գա դպրոցում սովորի, նորմալ կրթություն ստանա, ինչպես քիչ թե շատ, ես կասեի նույնիսկ շատ, սովետական միության ժամանակներում, ասենք, լավ ստուգված դասագրքեր,
լավ մանկավարժական կադրեր, որոնք պատրաստում են հոգեբանական մեթոդներ, դաստիարակչական այն մարդկանց, որոնք ապագայում կարող են գիտնականներ, ինժեներներ դառնային։ Հայաստանը ունեցել է շատ հզոր գիտա-ինժեներական կազմ։ Սովետական միության մեջ ուրեմն բնակչության թվով տոկոսային ամենաբարձրն ա եղել եւ ասենք պատահաբար չի որ սիլիկոնյան հովիտը ամբողջ ԵՍ-ի համար սևի համար ավելի ոչ թե ԵՍ-ի Հայաստանն ա դարել սկսած հաշվիչ մեքենաներ առաջ անգամ որ ըստ էության ներդրել են եւ մեծ հաջողություններ են ունեցել տեզերք, ստորջրյա աշխարհ, լիքը ինստիտուտներ, կոնստրուկտորական բյուրոներ եւ այլն։ Սա օրինակ ասենք հիմի ռուսները երբ որ ասենք այսպես ասած ուզում են վախ ներշնչել, խոսում են Պոսեյդոնի մասին, բայց հասարակության մեծ մասը տեղյակ չի, որ Պոսեյդոնի հիմնական այդ կոնստրուկտորներ եւ այլը Երևանի բազալտի գործարանի աշխատած կոնստրուկտորական բյուրոյի մարդիկ են եւ այլն։ Հիմի ասենք շատ քիչ է ֆինանսավորում, բայց նույնիսկ այդ ֆինանսավորումը շատ անէֆեկտիվ է օգտագործում։ Դա էֆեկտիվ իշխանություն չեն ունեցել։ Հա, եւ անիմաստ, այսինքն մենք զբաղված ենք նաուկաբրազը, գիտական ձևով, ոչ թե բուն գիտությամբ։ Ասենք ես համեմատում եմ, որովհետև ես իմ կյանքի ընթացքում հնարավորություններ եմ ունեցել, ասենք հասկանամ իրական գիտությունը որն է, գիտական ձևը որն է։ Օրինակ ասենք ես եղել եմ քվանտային մեխանիկայի ամբիոնի ասպիրանտ Սանկտ Պետերբուրգում, բայց միևնույն ժամանակ աշխատել եմ ֆիզիկական մեխանիկայի լաբորատորիայում, ուրեմն մոտարապես ընդեղել այդ երկու ամբիոնում էլ եւ լաբորատորիայում զբաղվում էին քվանտային ֆիզիկայի հարցերով, բայց միտեղ մոդելներ, գեղեցիկ բաներ, իսկ մյուստեղ իրական լաբորատորիա իրական գիտությունը որն է։ Ստեղ ասենք այս գիտության կոմիտե եւ այլ այս տիպի անիմաստ կառույցները, իմաստազուրկ էլի, որը չունի ոչ էքսպերտային խումբ իրական, ես բացահայտ ասում որ չկա տենց բոլորը իրար մեջ են անում այդ գումարները, ոչ մի լուրջ գնահատական։ Այսինքն եթե կարճ փորձեմ ամփոփել, ուրեմն պետք է ասեմ Այստեղ ես ուզում եմ բերեմ էլի Իսրայելի օրինակը, այնտեղ կա գլխավոր գիտնական ինստիտուտ, պատկառել գիտնական, որին հանձնարարված է որոշ ժամանակ ղեկավարել այդ գիտության ոլորտը։ Ասենք այդ ամեն մարդ չի կարա դա անի, դա պետք է իսկապես լայն կրթությամբ, լայն տեսադաշտով գիտնական լինի, հասկանա ընդհանուր խնդիրները եւ պատասխանատու լինի, ասեն իրեն տալիս են ֆինանսներ, ասում են կազմակերպի, այնտեղ ոչ կա դեդլայն հասկացողություն, ասենք այդ մրցույթներին մասնակցելու ցանկացած պահ, ցանկացած խումբ կարա գասի, ես ունեմ sense ծրագիր, ասում ինքը գլխավոր գիտնակացումը շատ լավ հրավիրում խորհուրդ, մի քանի անգամ քննարկելուց հետո այդ հարցերը բոլորը լուծում է կամ ծրագիր իսկապես գնում է դեպի իրականացման կամ էլ թե չէ մերժում է եւ այնտեղ կոնֆլիկտ չի առաջանում, որտեվ հիմնավոր քննարկումն է դեմ առ դեմ, ոչ թե ինչ որ այսպես ուղարկում են ձեզ մի հատ բլանկ, որտեղ դուք այսպես բաներ եք դեմ, բլանկներն բալեր է դրած, դուք բալեր եք նշանակում եւ այդ մարդը բալերն էլ օդից վերցած այդ ոնց է գալկաները ասես դնում են ու դրանով վերջանում է գիտությունը։ Ուզում ասեմ, հետո մենք ասենք պետք է հաշվի առնենք, որ ահռելի մեծ սփյուռք ունենք, որը ինֆորմատիվ է, որը ես կարամ ասեմ մխրճված ամբողջ այսօրվա համաշխարհային գիտություն, արհեստական բանականություն, ֆիզիկային ֆիզիկա,
կեսաբանություն, գենետիկա, հիմիկ, ասենք Օքսֆորդի լավագույն, ասենք գենետիկայի ավարտած, կոպիտ ասած շրջանավարտը եւ արդեն պաշտպանված Երևանցի, ասենք մեր հայրենակցուհին է, ուզում ասեմ, լիքը տենց մարդիկ կան, որը մենք ասում ենք դա հայք, որը այսօր տարածված ամբողջ աշխարհում մեկ, մեր խնդիրն է միասնականացնել այդ բոլոր ռեսուրսները օգտագործել, ֆինանսներ այդ հայքում շատ կա, որը կարելի է էֆեկտիվ օգտագործել ստեղ, ամբողջ խնդիրը նա է, որ մենք ունենք գաղութային վարչակարգ, որը դրված է եւ ասենք մենակ հիմարը կարա մտածի, թե մենք ընտրություններ ենք արել, ուղղակի մանիպուլյացիաներ են արել եւ բերել են իշխանություն, որը ծառայում է լրիվ ուրիշ կենտրոնների համար եւ իրականացնում է մի քաղաքականություն, որը պարոն Խաչատրյանը ճիշտ ասեց, բացարձակ ապաշնոր ոչ մասնագիտական եւ հիմարը շատ ավելի մեծ վնաս կարա տա, քան թշնամու կողմից ուղարկված լրտեսը։ Սրանք շնորհակալություն պարոն Գևորգյան, քանի որ մեզ ABC հեռուստաընկերության մեջ հատկացված ժամանակը մոտենում է ավարտին, ես ուզում եմ հրաժեշտ տալ ABC-ի մեր հեռուստադիտողներին, իսկ մենք շարունակենք արձակել տարբեր մեր մնացած բոլոր ալիքներով, եթե կցանկանան, կարող են մեզ հետևել YouTube-ով, կարող են մեզ հետևել կաբելային ցանցերով։ Եվ այսպես, պարոնայք, ես ուզում եմ այսպիսի մի փաստ արձանագրել ձեր թույլտվությամբ։ Մենք բոլորս գեղեցիկ նկարագրում ենք իրավիճակը, բայց և իրավիճակի նկարագրության վրա մենք ծախսում ենք ժամանակի 80, 85, 90%-ը, իսկ ինչպես այդ իրավիճակից դուրս գալու վրա մնում է այնտեղ 5, 10, 15%։ Եկեք փորձենք հիմա կենտրոնանալ, ես հասկանում եմ, որ սա գուցե մի փոքր անակնկալի կբերի ձեզ, բայց ուզում եմ հասկանալ լավ, տեսակ իրավիճակը գնահատեցիք, բազմակողմանի քննարկեցիք, իրավիճակից դուրս գալու ձեր պատկերացումները, ելքերը, պարոն Խաչատրյան։ Գիտեք, դա բարդ հարց է, հատկապես երբ որ մոտալուտ ընտրություններ գոյություն ունեն։ Եվ ըստ էության երկրի դիմագիրը պետք է որ փոխվի կամայական ընտրություններով, եթե դա ընտրություններ են իրականում։ Այսինքն այն ամենը, ինչը ապագային դեպի պետք է միտված լինի, այդ ընտրություններում պետք է տանի հաղթանակ։ Եվ ոչ թե այն, ինչ որ եղել է անցյալում եւ որևէ կերպ չի արդարացրել իրեն։ Այսինքն ոչ էֆեկտիվ է եղել է բացարձակ շատ դեպքերում ուղղակի մասնագիտական հենքից զուրկ մոտեցումները եւ մենք հիմա պետք է գանք նրան, որ այլևս այդպիսի բան չկրկնվի։ Մենք դեպի ետ չենք կարող գնալ։ Մենք պետք է միտված լինենք առաջ եւ լավ պետք է պատկերացնենք, որ մեր ապագան դա հայքն է, ինչպես ասեց որ մեր պարոն Գևորգյան Աշոտը, դա հայ ժողովրդի ողջ ունեցած համաշխարհային պոտենցիալի աստիճանական մերձեցումն է, աստիճանական միասնականացումն է, բայց նորից եմ կրկնում, այդ միասնականացումը պետք է սկսվի Հայաստանից, Հայաստանի Հանրապետությունից, որովհետև Հայաստանի Հանրապետությունն է այն յուրօրինակ միջուկը, որը որպես ձգողական կենտրոն իր վրա կարող է պահել հայքը, համայն աշխարհով մեկ սփռված հայերին։ Ինչ է դա նշանակում։ Առաջին հերթին գիտություն, մշակույթ։ Իհարկե գիտությունը եւս մշակույթի մաս է, այդտեղ որևէ մեկը կասկած չունի։ Դա արդեն մեգա մշակույթ է, գիտությունը եւ չէ, դա ամեն դեպքում մարդկային պրակտիկայի բոլոր դրսևորումները մշակույթի մեջ են մտնում։ Ինչպիսին կլինեն այդ դրսևորումները, արդեն կապ չի, կլինի գիտությունը, կլինի մշակույթը, կլինի, չգիտեմ, ճարտարապետությունը, ազատ արվեստները, որը կլինի, այդ ամեն ինչը մտնում է հենց այդ մշակույթ ասացի մեջ։ Երբ որ մենք ասում ենք, մենք պետք է լավ պատկերացնենք, որ
մենք շատ մեծ գործ ունենք անելու եւ գիտական կենտրոնացման տեսակետից եւ մշակութային, որովհետեւ միակ տեղը, որտեղ արտադրվում եւ վերարտադրվում է հայկական մշակույթը Հայաստանն է։ Այսինքն, երբ որ մենք խոսում ենք անգամ երգից, երաժշտությունից, այն ամենից, ինչը ոգեղեն էությունն է սնում մարդու, մենք ուզենք թե չուզենք, անդրադառնալու ենք էլի Հայաստանի Հանրապետության, որտեղ այստեղ է ստեղծվում։ Առաջ ունեցել ենք տարբեր տեղեր էլ, բայց հիմա չկա այդ ամեն ինչը։ Հիմա վերարտադրումը միայն այս մակերևույթը։ Այ Հայաստանի Հանրապետությունն է նրա միասնականությամբ, նրա ժամանակակից աշխարհի զարգացումները հաշվի առնող ալգորիթմով։ Այսինքն ես մի քիչ բարդ բան ասեցի, բայց այն ինչը որ ներկայիս աշխարհի ընթացող ապագան է, մենք դրա մեջ պետք է արտահայտվենք։ Դուք հիմնավորեցիք, թե ինչու է պետք է այդ միասնականությունը, բայց ես ուզում եմ դիմել պարոն Սարգսյանին, ինչպես եք դուք տեսնում այդ միասնականություն հասնելու ճանապարհը, որովհետև շատերն են խոսում միասնականության անհրաժեշտության մասին։ Իհարկե ոչ այնպես հիմնավոր ոնց ինչպես պարոն Խաչատրյանը, բայց այդ կարծես թե բանի մեջ մտած է, էլի բոլորը խոսում են, ասում են միասին լինենք, միամուռ լինենք եւ այլն։ Իշխանությունները կուզենան, որ մենք միամուռ լինենք իրանց սատարող դաշտում, անդիմությունը հակառակն է ուզում եւ այլն։ Ինչպես հասնել այդ միասնականությանը, եթե ինչպես պարոն Խաչատրյանը ասեց, մենք մոտենում ենք ընտրությունների։ Ուրեմն միասնականության չենք հասնի, դա իլյուզիա է, համախմբման կհասնենք։ Միասնականությունը դա նշանակում է, որ ես ձեր հետ ամբողջ տերմինների խնդիր չի սա։ Ոչ, սա տերմիններ չի, դու չես կարող այն մարդուն ում տղան, որ դիրքերում, ցրտին, ցած հողի կամ ձյան վրա պարկած է, ու այն մարդուն ում տղեն նիվայա քշում ռաբիզ երաժշտությունով բերես միասնականության հասցնես։ Քաղաքում որ բանակ չի գնացել ու ռաբիզ երաժշտությունով քշում է այն մարդուն ում երեխեն զոհվել է ու այդ մարդուն ես նիվայի շոֆերներին, վարորդներին հիմա չեմ կպնում, ես ասում եմ երևույթը, այդ մարդկանց դու չես կարա բերես միացնես, դու կարաս համախմբես։ Համախմբես ճիշտ գաղափարի շուրջ, իսկ այսօր ինչ է կատարվում, ճիշտ գաղափարը չեն բերում։ Կառավարվող ընդդիմությունները, հա, չասենք կեղծ, որովհետև նրանք կառավարվող են, նրանք կեղծ չեն։ Պետությունը դրված է մի օրակարգ, որպեսզի ամեն մեկը ձայն գողանա ինչ-որ մի նպատակի համար, որը որ վերջում ծառայելու է պետական օրակարգին։ Տեսեք Ալեն Սիմոնյանի այցը Ռուսաստան, հա, այդ հակառուս իբր, հա, ու երբ որ նրանք սոցհարցումներ են տեսնում, կատարում տեսնում են, որ կա մի զանգված, կներեք, զանգված եմ ասում, ժողովրդի մաս, ով որ մյուս ուժերին սատարում է միայն այն բանի համար, որ ասում է, չէ, կա մենք պետությանը չենք սիրում, բայց կտրուկ փոփոխություններին անվտանգության համակարգում համաձայն չենք, դրա համար մենք ընտրելու ենք, ասենք, այս կամ այն տեխնացուին, որը որ ռուսամետ է։ Եվ այդ 2 կամ 5%, որը որ ընտրությունների ժամանակ դերը խաղալու, Ալեն Սիմոնյանը գնում է Մոսկվա, ցույց է տալիս, որ մենք դա անգլերեն կոչվում է issue naturalization, հա, այսինքն ոչ թե այդ ընդդիմությանը թողում է մոնոպոլիստ այդ ռուսամետ լինելու համար, նրանք այդ նույն բանը իրանց վրա են վերցնում, որ մենք էլ ենք։ Այսինքն այս կեղծ գաղափարները քանի կա, այս ազգը անգլերեն doomed, հա, ոնց ասենք հայերեն, այսինքն հույս չի ունենալու։ Ու այդ բառերով, որ նրանք ասելու են միախմբված, միավորվել, էլի դա կեղծ գաղափար է, բերելու են փաթաթեն այս ազգի վզին, թե սա կեղծ միավորվել, բայց իրականում ասում եմ, այդ միավորումը չի ստացվելու եւ պետությունը, եթե խոսում ենք անվտանգային գաղափարի մասին, ինչպես պարոն Գևորգյանը ասաց, մեր ամենամեծ
վտանգը ձախողումը սկսել է նրանից, որ պետությունը երեխաների դաստիարակությունով չի զբաղվել, էլի ՍՍՀ-ի փլուզումից հետո թողել է ծնողների վրա։ Եվ ծնողները կամ ծնողներ, որ ընդհանրապես ծնող կոչվելու իրավունք չունեն։ Տեսնում ենք այդ Գեղարքունիքի դեպքերը, երբ որ երեխային սպանել են, երեխային ունենում փողի փարոսի համար, իրենց անձնական ինչ-որ ֆինանսական հարցեր լուծելու համար։ Դա շատ մեծ դժբախտություն է էլի մեր ազգի համար, պետությունը պետք է զբաղվի երեխաների դաստիարակությամբ։ Հիմա ինչ վերաբերում է այս պետությունը ինչ պետք է աներ, ցավալին է նա, որ մենք ինչ-որ տարի առաջ, 2 տարի առաջ մեր պետությանն ենք ասում, մերոնք չեն անում, Ռուսաստանը ասում է, մենք ասել ենք, որ դպրոցից սկսած երեխաներին պետք է խաղերի միջոցով պատրաստել դրոնների, ԱԹՍ-ների, սկզբից ցածր դասարաններին խաղերի միջոցով, մի քիչ բարձր դասարաններին արդեն պրակտիկ, Ռուսաստանը հունվարից հետո դա մտցրել է անպայման դպրոցական ծրագրի մեջ, Ուկրաինան էլ կմտցնի, Ամերիկայի Միացյալ Պարսկաստանն էլ է մտցրել։ Այո, բայց առաջարկը եղել է հենց մեր կողմից, հենց իմ կողմից մի քանի տարի առաջ մեր իշխանությունն է եւ ասել ենք մենք նույնիսկ խաղեր կպատրաստենք 44 օրյա պատերազմի եւ այդ խաղերը մեր երեխաները տաղանդավոր են, շատ երկրներ այդ երեխաների խաղի սցենարներից վերցնում են եւ զինվորական դոկտրինաներ են սարքում։ Այսինքն մենք ասացինք, որ նույնիսկ խաղեր կստեղծենք 44 օրյա պատերազմի իրական դրվագները այդ խաղերում կլինի եւ կտեսնենք, թե երեխաները ոնց են լուծելու այդ խնդիրները, եթե մենք դրոն ունենայինք։ Մի խոսքով չընդունվեց, Ռուսաստանը ակտիվ օգտագործում է, խաղերն էլ ստեղծել է, ռուս-ուկրաինական կոնֆլիկտ եւ հետևում են, թե այդ երեխաները այս կամ այն հարցը ոնց են լուծում։ Պատերազմը ամբողջովին փոխվել է, պատերազմը այսօր գոյություն չունի, այսօրվա այդ պատերազմը kill zone, հա, այն անգլերեն տերմին կա, kill zone, այսինքն այդ հատվածում ով ընկնում է, կոտորում է, ամերիկացիք երեք այդ սենատորը, որը որ իբր Տրամպի դեմ է, բայց Տրամպի ռուպերն է, ասեց այս կոնֆլիկտը կանգնացնելու է կամ Պուտինի մահը կամ տամահավքները։ Հիմա տամահավքը, եթե հաշվես այսօրվա դրոնային պատերազմի մեջ, հա, ԱԹՍ-ների։ Հերու մնացած մի բան է։ Հա, այսօր դրոնը, դու չես կարա հրետանիով, ասենք այդպիսի ճշգրիտ հարվածնել հասցնես, այսօր հետախուզական, ճշգրիտ հարվածների, մասսայական ոչնչացման, ամեն ինչ կատարում է ԱԹՍ-ն, ու մենք շատ հետ ենք մնացել, մենք Alibaba.com-ից շուն ենք առնում բերում, ցուցադրում ու վարչապետն է ասում, զենք ենք արել, ձեռներն էսենց բարձ ասում, զենք ենք, փողը հարցնում եք ինչի ենք վարկվել, զենք ենք արել, Alibaba.com-ից 600,000-անոց շնիկ են առնում, մեր ժողովրդին խաբում են, թե մենք 7 միլիարդի, թե ինչքանի զենք ենք արել, իրականում եթե այդքան զենք առածնենք, մեր զինվորները արկերի վրա պիտի քնեին, էլի, իրականում ես գիտեմ ինչա նշանակում 7 միլիարդի զենքը։ Գնանք ժամանակ է այս երկիրը գնա ժամանակին ընդառաջ, նույնիսկ մենք հնարավորություն ենք ժամանակից ավել այս միասնությունը չի ստացվելու, էլ եմ ասում, կեղծ օրակարգ է, չի ստացվելու, համախմբում ստացվելու է, ընտրությունները դիմացնեն, ում հետ կհամախմբի չգիտեմ, խոսքը միլիտարիզացիայի մասին չի, բայց հենց միլիտարիզացիա մեր երկրին պետք է, քանի որ մենք լուրջ, էլ եմ ասում, շահերի բախման կետում ենք գտնում, կար մի բլոգեր, որ մեր հաղորդումից հետո դուրս էր եկել եւ ասում էր Արտակ Սարգսյանը ասում է մեզ չեն թողելու 4 միլիարդ Պանամայի ջրանցքը, տեսեք Պանամայի ջրանցքը չեմ հիշում 14 թվականին է ստեղծվել, որ թվականին պատկանել է ամբողջությամբ Ամերիկայի Միացյալ Նահանգներին միջև ասենք որ թիվը 2000 թե 90-ականների վերջ, հիմա էլ իբր քարտերը տվեց քարտերը 99, հա, չէ, ավելի շուտ է, 89 թիվ։ Մի խոսքով, առաջ 100% Ամերիկայի Միացյալ Նահանգներն էր, հիմա իբր տվեցին Պանամային,
այդ Պանամայի ջրանցքի ադմինիստրացիան աշխատավարձ ստացավ բոլորը Ամերիկայի քաղաքացիներ են, սերվիզը կատարում է ամերիկան ֆիրման, ամերիկան նավերը անցնում են ոչ մի կոպեկ գումար չեն վճարում, այսքան թե ինչ կերպ է դա ոչ ամերիկական չգիտեմ, մի խոսքով պետք է մտածել անվտանգության մասին անպայման, ստեղծել նոր անվտանգային համակարգ, որը որ էլ եմ ասում, արդեն ատոմային ռումբը այդքան էֆեկտիվ չի, ԱԹՍ-ների կիրառումը երբ պետք է կիրառվի, պետք է ՄԱԿ-ը կլինի, թե Տրամպի ստեղծած նոր կառույցը կլինի, պետք է լուրջ սանկցիաներ դրվի, թե այդ զենքը երբ կարող է կիրառվի, որովհետև դաժան զենք է դառնում, ասում են պատերազմը կիլ զոնա է այսօր։ Եվ մենք կարանք դա կանենք։ Շատ լավ, պարոն Գևորգյան, ես կխնդրեմ ավելի շատ կենտրոնանալ այնուամենայնիվ կան համապատասխան ուժեր, պարոն Սարգսյանի ասած համախումբում ապահովելու համար եւ դա ինչպես պետք է իրականացնել ըստ ձեզ։ Ես կխնդրեմ, եթե գաղափարներ կան, միանալ։ Նախ եւ առաջ պետք է գաղափարի շուրջ համախմբվել եւ հայկական մշակույթի, եթե խոսքը հայերի մասին է, ասենք մենք տեսնում ենք բուն Հայաստանը ոնց է մշակույթը, ես մշակույթ ասելու հասկանում եմ ամեն ինչ, էլի, հայկական ինքնությունը ձևավորող այդ ատրիբուտները, ոչնչացումը, ասենք պարոն Սարգսյանը, որ ճիշտ օրինակներ բերեց, ասենք եթե վերցնենք այդ շերտերը, որը արհեստական, ես կասեի, առաջացած շերտեր են, էլի, մեկը տալիս էին զինվորներին գյուղացի մարդակամ, չգիտեմ, հայ սուղ ապրող մարդ, որը հասկանալով, որ իր պաշտպանության համար իր տղան պետքա ծառայի ուղարկում է այնտեղ զինվորություն անելու վատ պայմաններում, իսկ օլիգարխ կամ չգիտեմ օլիգարխատիպ այդ անձնավորությունների երեխեքը մեծ մասը չեն ծառայել, վերցրեք այսօրվա իշխանություններից, տոտալ ոչ մեկը չի ծառայել, պատկերացնում եք, դրանց հնարավոր չի միավորել եւ դրանք նույն մշակույթը չեն արդեն, այդ պատահական ուղղակի հենց նույն լեզվով ինչ որ խոսում են, ես հավատում եմ, որ որոշ ճնշումներ պետք է լինի, որպեսզի բանը մշակույթը ասենք կամ գիտությունը հենց որ թողեցիր երեխան ինքը իրան չի զբաղվելու, պետքա խիստ պատասխանատվություն հարցեր մտցնել, կարգապահություն եւ այլ, որպեսզի հնարավոր լինի այդ ուժեղ մեծ միավորումը, որ ասենք գաղափարի շուրջ պետք է լինի։ Այսօրվա սպառողական հասարակությունը մենք տեսանք ինչ եղավ վերջին հաշվով։ Տեսեք, բանը վարչապետը գնում է Աբու Դաբի, ստանում է մի շքանշա մրցանակ, որը բացահայտ դավաճանության մրցանակ է։ Պատկերացնում եք, ես չեմ պատկերացնում, ասենք 15 թվականին, որ այս վիճակում ենք եղել, 18 արդեն թվականին Նեմեսիս է ստեղծվել, որը բոլորին պատժել է։ Եվ այդ բանը կար առաջի Ղարաբաղյան պատերազմի ժամանակ, դրա համար ասենք մի կարամ ասեմ Պոլյանիչկո եւ մնացած սրիկաներին դաժան պատիժ հասավ, բայց հետո դա կանգնացվեց, ներսից կանգնացվեց, այն սրիկաները, որ բազմեցին ստե իշխանության, լծակները վերցեցին, նրանց միջոցով շատ էֆեկտիվ կարողացան պայքարել, այդ որ դուք ասում եք ընդդիմություն բան, այդ իմ մոտ մի փոքր ժպիտ առաջացնում, ինչ ընդդիմության մասին է, ԲՀԿ, ՀՀԿ, Մայր հայրենիք, չգիտեմ, Քոչարյանամերձ, բանը Սերժ Սարգսյանամերձ, Ծառուկյանամերձ, դրանք բոլորը նույն ուժի ենթակա այսպես քաղաքական խմբավորումներ են եւ դրանք են բերել այսօրվա իշխանությունը ՀՀԿ-ն Սերժ Սարգսյան, ԲՀԿ-ն Գագիկ Ծառուկյան, մի ընդդիմություն են հանդիսանում, այդ ո՞նց։
Հա, Քոչարյանն էլ հետները, Լևոն Տեր-Պետրոսյանն էլ նրանց գլխին։ Հիմի հասարակությունը պետք է այդ սպառողական բանից հեռանա, հասկանա, որ ինքը եթե ուզում է անվտանգ լինի իր երեխան, իր ընտանիքը, բարեկիրթ, հայեցի, ընկերային եւ ընկերական, հասարակական այդ բոլոր բաները, լավ երաժշտություն, բանը, մաքուր էկոլոգիա եւ այլն, դրա համար պետք է մշակույթ առաջնային լինի եւ պարտադիր պետք է այդ մշակույթին ենթարկվեն։ Եթե ասենք ես մտնում եմ հասարակական տրանսպորտ կամ խանութ եւ լսում եմ վայրի վերում ինչ որ երաժշտություն, այդ ելևեժներ, այդ վիբրացիաների բանը խախտում է, ասենք, դա պետք է արգելվի ուղղակի։ Կամ եթե ես տեսնում եմ հասարակական վայրերում խոսակցություններ, որ հայեցի խոսակցություն չի, հայկական բառամթերք չի եւ այլն, դա պետք է արգելվի, պատիժներ պետք է, ոնց կարող է, ասենք, չկրթված մարդը լինել, ասենք, բարձր տեխնոլոգիաների նախարար կամ լինել ենթադրել կրթություն չունեցող պաշտպանության նախարար կամ այդ որտեղ եք տեսել, դա կոչվում է, բան ռուսերը ասում են վրեդիտելство կամ ինչ հայերեն վնասարարություն, հա այդ ձևերը ոնց պետք է մենք մեր բանը պահպանենք, մեր այս պրոֆեսիոնալիզմ եւ մշակույթ։ Եթե պրոֆեսիոնալիզմը լի մշակույթը չլինի, ասենք եթե ինքը պրոֆեսիոնալ է, բայց հայ մշակույթը իրան խորհուրդ է դասա, մեր հետ գործ չունի դա տես։ Հայոց մշակույթի все-таки ինդուստրիա պետք է լինի, որպեսզի այսօրվա աշխարհում մրցակցի։ Եվ ամենակարևորը անվտանգային, ասում ենք դուք ինչ անենք։ Բանը, ասենք այն ուժը, որ գալու է իշխանության, պետք է գերխնդիրներ դնի։ Էներգետիկա, որ շատ կարևոր է բանը հայկական պետականության համար, ասենք նույն ատոմային էներգիան, որ համարել է արխի կարևոր։ Արխի կարևոր, ասենք ակնհայտորեն, որ ատոմային էներգետիկան մեր առանցքային հարցերից է, որը ես տեսնում եմ այսօրվա իշխանությունները ուզում է այս փակել տա վերջացնի եւ այն, որտեղ դրսի թելադրանք կա, այսինքն պետք է ստեղծել բան հզոր նոր ատոմակայան, ընդ որում մենք պետք է ոնց որ Սովետ միության ժամանակ լծված լինենք այդ գործին ինժեներական հարցերով, գիտական եւ այլն եւ կարանք դա անենք։ Երկրորդը, ասենք ներսի ինտեգրում, ասենք հյուսիս-հարավ մենք ըստ էության բացի քիչ թե շատ ճանապարհներից ավտոմոբիլային չունենք, երկաթգիծ, այդ հերիք է ռուսական երկաթգծերը ոչ մի բան չեն արել 1500 քանի գծամետր այդ երկաթգծից 500 կիլոմետր ուղղակի քանդել վաճառել չեմ ասում ինչ վիճակում է պետք է ստեղծել սա չեմ ասում ես ոչ հակառուս եմ ոչ հակա ամերիկացի ոչ էլ եւ այլն մեզ պետք է ասենք հյուսիս հարավ երկաթուղի որ ուժնա որ հիմնավորում է եւ կարա ես ծրագիրը մոտս կա պատրաստեմ սա տնելու տալու տնորենու տնորինելու ջրերի կառավարում որ արխի կարևոր հարց է եւ նոր տիպի գյուղատնտեսություն էկոլոգիա եւ հոգեվոր էկոլոգիա այս խնդիրները որ ուժնա ի վիճակ ոչ թե ասենք ես լսում եմ մի երիտասարդ որը մի հանդես է գալի չեմ ուզում ուժը նշեմ որ բան չլինի էլի ուղղակի ծիծաղելի բաներ ասում է դե պիցայի տեղերը կշատացնենք կամ սեքսի նախարարություն կստեղծենք բան այդ տղայան սեքսի նախարարություն ստեղծելու համար այնա գնա Ադրբեջան նենց արա որ այդ նախարարությունն էլ ծնունդ չտա էլի որտեղ բրակը այդ տիպի որ ստեղծում են որը ինքնություն չունի հասկանում եք ադրբեջանցի որ խոսում են դա ինքնություն չունեցող ինչ որ էթնիկ կազմավորում է արհեստական ստեղծված հա դա էլ մեծ խնդիր է որ մենք ասենք պետք է կասպիական արևմուտքը առանց գենոցիդների, որոնք իրենք արեցին Արցախում, Դաշտային Ղարաբաղում,
Նախճեվանում հիմի անունը հայերենով վրեն գրած բոլոր փաստաթղթերով խորհրդային միության սահմանադրությամբ եւ այլն հայերին ոչնչացրեցին մեջը այո հիմի ասենք ես ինձ հասել է տեղեկություն թե գախնի պայմանավորվածություն ստորագրություններ ընդ որ Հայաստանի այսօրվա իշխանությունները դեմ չի որպեսի լուծարվի եւ դառնա ունիտար արդեն հանված է այդ բոլոր բաները Միացյալ Արաբական Էմիրություններով մենք էլ ունենք հենց սա ծիծաղ առաջարկում կա հիմնարար ես կխնդրեմ ավելի մանրամասն այդ կետի վրա ինֆորմացիան որն է Մենք արաբական աղբյուրներից ունենք ինֆորմացիա որ Նախիջևանի հարցը ամբողջովին է հրաժարվելու հարցը քննարկվել է եւ դատարկ թղթի տակ արդեն ստորագրված է, հա։ Այսինքն որպեսզի Հայաստանը ընդհանրապես այդ Նախիջևանից հրաժարվում է։ Եվ զարմանալին է նա ռուսներն էլ ջուրները բերանները առաջ չեն խոսում, բայց ինքերներ դուք եք դա բանը այդ կողմերից մեկը Այսօր աշխարհն է մի քիչ փոխվել, Աշոտ։ Հա, դե աշխարհը փոխվել է։ Այլևս խոսալը անհրաժեշտ չի։ Պետք է ուղղակի, եթե ի վիճակի ես, ուժով անել։ Այո։ Ու վերջացավ գնաց։ Չկա էլ օրենք։ Այսինքն ինչ օրենքի մասին է խոսքը։ Եթե ասում ենք որ միջուկային զենքերի սահմանափակման վերջին օրենքը այսօր վերջանում է։ Այսօր Էլ չկա, վերահսկողության ոչ մի տարբերակ գոյություն չունի։ Ինչի, որովհետև հարցեր լուծելու տարբերակը այլևս բանակցությունները չեն։ Այո։ Հակառակի նման։ Ունես այդ ուժը։ Նու Գնում լուծում ես հարցերը։ դա նշանակում է որ այսօրվա օրակարգը իշխանությունների բացարձակ կեղծ օրակարգ է, եթե չասեմ վտանգավոր եւ հակահայկական, որտեղ մոբիլիզացիան հասարակության օրակարգ։ Նրանք ասեն տանում են դեպի հասարակության ուժը, տեսեք, հա, հիմա Պաստորեն պարոն Սարգսյանը երբ որ ասում է որ միասնություն չի կարող լինել, հա, աուտենտիկ միասնություն մարդը մարդու նման չի։ Մենք նույնիսկ նույն ձվաբջջից եղած երեխեքը ճշգրիտ իրար կրկնում են, բայց նույնը չեն։ Դա հնարավոր չի որ ասես կձուլես կդառնա ինչ որ մի բան, որը հենց մի մոնիտար մի բան կստանանք, չէ, այդպես չի լինելու։ Այսինքն դա լինելու է միասնություն մեր նախնիած պատկերացմամբ, որ մենք գործում ենք ընդհանուր օրենքների դաշտում եւ այդ մթնոլորտը, որ դու նկարագրեցիր, այսինքն որ այդ մթնոլորտը, որը տարբեր կոմպոնենտների պայմաններում սպասարկում է ներսում գոյություն ունեցող ժողովրդի անվիճելի առավելությունների դրսևորումը բոլոր հարթությունների վրա, որոնք ստրատեգիական նշանակություն ունեն հասարակության համար։ 50 դրամ էժան դիզելի շուրջը, տեսնում եք ինչ համախմբում է կամ բենզինի։ Հա, չէ, տենց շահերը եթե շոշափես, բան դե ինչ է, հիմա այսօրվա ալգորիթմները եթե նայես, ասենք քարոզչության այդ խոսույթ, որ մեր մոտ ասում ենք, հա ինչ ասեք կարող է պարտադրվի, էլի, օրինակ Ամերիկան մոտեցրել է Արմադան Պարսկաստանի ափերին եւ այնտեղ խոսում է որ դե Ամերիկան փորձում է բանակցություններ վարել։ Ախպեր այդ Արմադանը չի գնացել, էլի, եթե փորձում է բանակցություններ վարել։ Էսկալացիայով խնդիր լուծել։ Էսկալացիայի բացիկը միշտ պահում է իր մտքում, որ ուժային լուծում, հիմա փաստորեն ստացվեց, որ ուժայինը կարող է չստացվի, տարբեր բաներ մեջ մտան, տարբեր հաշիվների դերևս ելան, Իսրայելը պահանջեց, որ չխփես հանգարց, որտեվ ինձ են խփելու, որտեվ Պարսկաստանը շեշտը դնում է, որ քեզ են խփելու, հանգարց չմտածես, որ Ամերիկանից կխփի, ես քեզ չեմ խփի, չէ, քեզ են խփելու։ Հիմա ամերիկյան նավերը 900 կիլոմետր հեռու են քաշել, հերիք չի, Իսրայելի նավերն էլ հետո իսկ անեն ամերիկյան նավերը չփախնեն, դրանից հետո իրան կարող է խփեն։ Եվ մի պարսկական դրոնի համար F-35 պիտի թռնի, որ այդ ես ուզում դրոն չի էլի դե ես ուզում շեշտեմ էլի մեր ղեկավար կազմի ամլությամբ էլի ուրեմն դրոնները դրսովետական միության ժամանակներից Հայաստանում դրոն եսի նկատում ղեկավարող 5 թաթիռներ բան այդ մոդելները մեծ էին նրանք Հայաստան կոմպակտ են նրանք մեծ էին չէ տեսքային կոմպակտ էլ կային չէ առաջ անցանում հլը եղել են հա կուկուրուզնիկ դրանից առաջ օթապարիկները չէ ես ուզում ասեմ ստեղ մենք եղել ենք այդ գծով միշտ եղել ենք առաջավորներից մեկը բայց ինչա դուրս եկե այս պատերազմում Արցախյան պատերազմում մեզ
այս ղեկավարություն տալը հետամնաց ինչ որ մի տեղ եւ թուրքերը, ադրբեջանցիները կամ այդ խառնամբոխը, որ իրան ադրբեջանցիա կոչում, անտրոպոցիդի ենթարկված այդ զանգվածը Իսրայելի կողմից պատրաստված, Ռուսաստանի կողմից, Թուրքիայի կողմից հարձակվել է մեր կոալիցիոն արշավանքի է դուրս եկել մեր դեմ, այո, այն ուժը, որը որ համարել է, որ այստեղ պիտի իր ուզածով լուծվի։ Ադրբեջանը միավոր չի։ Ադրբեջանը այս շախմատային տախտակի կարող է զինվորել չլի, ես չգիտեմ ինչա։ Թուրքիան զինվոր կարա լինի, ասենք, չգիտեմ, ֆիգուրա էլ կարող է լինի, բայց թեթև ֆիգուրա։ Նա էլ մի բան չի։ Դրանք բոլորը ունեն ինչ որ շահեր, որոնք սպասարկում են, բայց այդ իրանց հենց շահերը չի։ Իրանց շահերը հաշվի առած դրա մեջ։ Ընդամենը մի մասով։ Հիմա, երբ որ մենք խոսում ենք այս ամեն ինչից, մեր ժողովրդին թվում է, որ ադրբեջանցիք եկան մեզ հաղթեցին։ Ադրբեջանցիք, եթե երկնք բարձրանային, իշնեին ջրի հատակը, իրանք հայերին հաղթողը չէին։ Այդ ես լավ հիշում եմ, էլի այդ Հյուսային Կովկասի Շամիլ Բասաևը, որ գրել էր, որ Իզվեստիայի հռչակավոր հոդվածներ, էլի ասում է, երբ որ մենք կռվում էինք, ասում է, դե Շուշիի հատվածում էի, կռվում էինք, հարաբերական էր կռիվը, պարբերաբար նահանջել ենք մինչև Շուշի, հա, հայերը ավելի համոզված էին, ադրբեջանցիների խնդիրը բավական բարդ էր, բայց երբ որ եկավ պահը, հայերը ոտքի կանգնեցին դիրքերից, ու եկան մեր վրա սվինամարտի, ու իմ կողքի թուրքերը բոլորը փախան, մնացի ես էլ փախա, ու ես մի բան հասկացա, որ հայերը լեռնականներ են, ու նրանց այս ազերիները հաղթողը չեն։ Այո, բայց ցավոք սրտի։ Բայց ստացվեց այնպես, որ բայց ամբողջ խնդիրը նա է, որ մեզ պարտադրել են ուրիշ ձևի պատերազմ ներսից։ Մեր ինքնությունը ոչնչացնել եւ այլ եւ այն պահը, որ պետք է որոշումներ կայացնել, տարրական որոշումներ, հենց այս պատերազմի, այդ որոշումները չի կայացվել եւ դա է պարտության հիմնական պատճառը։ Ես կասեի կայացվել է, բայց ոչ իօքուտ մեզ։ Այո, կամ տես։ Երկրորդ շաբաթում արդեն Ադրբեջանը Պարոնակ, մեր ժամանակը մոտեցավ ավարտին, մենք կարծում եմ բավականին կարևոր բաների մասին խոսեցինք, բայց այնուամենայնիվ իմ ուզած հստակեցումը անիլիկների շահդրանքը, ծրագիր, որը Այ ամենակարևորը դու ասեցիր, ծրագիր պետք է լինի։ Այո։ Այդ որ ասում ես, ասեք, պետք է ծրագիր լինի, որ կարողանանք, բայց դա քննարկած ծրագիր պետք է լինի։ Այո։ Եվ ցավոք սրտի հիմա մենք մի քանի ամսից ընտրությունների ենք լինելու եւ էլի մարդիկ ընտրելու են ըստ այս կամ այն անձով, դա ունի իր առավելությունները, բայց ունի նաև իր մեծ թերությունները եւ ամենակարևորը ծրագիրը, որ դուք ասում եք, շատ կարևոր է որ լինի, բայց այդ ծրագիրը նաև պետք է կատարել, որովհետեւ ես օրինակ անդադ դրա մասին եմ ասում։ Կապտեներ ներ ծրագիր, ասենք 21 թվականի ընտրություններին հետո։ Տիգրան ջան, եթե դու ընտրում ես չարիած փոքրագույնը, այսինքն նեգատիվ ընտրություն ես անում, վատերի մեջ պակաս վատին ես ընտրում, դու կործանվելու ես։ Դու արդեն մի անգամ այդ ընտրությունն արել ես։ Երկրորդի հնարավորությունը մեր ժողովրդին պետք է հասնի գիտակցականին, որ չի կարա տենց բան լինի։ Ոչ անցյալից կարա լինի, ոչ ներկայից կարա լինի։ Դա պետք է լինի ապագան միտված, ապագան հասկացող, ոչ չարիած փոքրագույնի ընտրությամբ։ Շնորհակալություն եմ հայտնում ձեզ բոլորին, եթե ասելիք ունեք, խնդրեմ։ Ամբողջ խնդիրը անձերը չեն, ծրագրերը չեն, համակարգն, հա, ոնց է այս համակարգը 4 անգամ ժողովուրդը չէր կարա սխալվել կամ 4 ղեկավար վատը չէր կարա լինել։ Բայց այս համակարգը, որ ստեղծված է, նույն այդ համակարգը, որ այսօր Էփշտեյնի ֆայլերն է, դրանից Էփշտեյնից առաջ WikiLeaks-ն էր, մի խոսքով այս համակարգը, որ սենց ստեղծված է, ու դա լինելու է վարակից, սկսելու է էլի Հայաստանից, որ այս համակարգը փոխվի, այդ ժամանակ մենք կհասնենք հաջողության, թե չէ ով էլ նստի այս համակարգին, դե ասում եմ ես միշտ ռուսական սովետական մուլտֆիլմը օրինակ եմ բերում, որ հրեշին գնում են սպանեն, իրանք Ինքը դառնում է հրեշ։ Ես գամ, դուք գաք, մենք այդ հրեշն ենք դառնալու, այս ժողովրդի գլխին, եթե համակարգը չփոխենք։ Ես միշտ շատ սիրել եմ այդ Կոնֆուցիուսի խոսքն է, էլի։ Ասում է, ճիշտ է, որ այնտեղ որտեղ գոյություն ունի իշխանություն եւ փող, պետքա որոնել արատ։ Ասում այո, դուք ճիշտ եք։ Միշտ դա արատավորում է։ Բայց ոչ այն դեպքում, երբ որ իշխանություն եւ փող ունեցողը ունի
ներքին ճշմարտացիություն։ Եթե իր ներսում ինքը հարստություն ունի, ոչ այդ հարստությունը, ոչ գոյություն ունեցող իշխանությունը, նրան չեն տանի այն ճանապարհին, որ ինստիտուտներն օգտագործես ի վնաս ինչ որ մարդկանց եւ ի օգուտ քո իշխանության։ Այդպես բան չի լինի։ Եկեք հենց սրա վրա էլ ուրեմն Կոնֆուցիուսի վրա կանգ առնենք եւ սրանով ավարտենք մեր հաղորդումը։ Շնորհակալություն եմ հայտնում բոլոր մասնակիցներին հետաքրքիր զրույցի համար, իսկ մեր հեռուստատեսողներին հատուկ շնորհակալություն եւ մինչեւ նոր հանդիպում։